արդեն կանխագուշակում եմ ձեր ապագան, բայց որպեսզի դա իրականություն դառնա, Ամերիկայի Միացյալ Նահանգները, որպես իրական խաղաղարարներ, պիտի կարողանան վերջնականապես այս հարցը լուծել, եթե իրական խաղաղություն են ուզում։ Վերջնական լուծումը նշանակում է հայ պատանդների բոլորի վերադարձ տուն։ Չի կարող լինել իրական խաղաղություն, երբ մեկ հայորդի գտնվում է Բաքվի բանտում։ Սա է այն ուղերձը, որով ուզում ենք գնաք Բաքու։ Եթե վստահ չեք, որ նրանք պատանդ են, փորձեք այցելել այն դատավարական նիստերը, որոնք իրականանում են։ Դուք կտեսնեք, որ մուտք չունեք այնտեղ։ Պարզեք, թե ինչու ԱՄՆ դեսպանատան գեթ մեկ աշխատակից չի կարողացել այցելել այդ այսպես կոչված դատավարություններին, և կիմանաք, թե ինչպիսի խաբկանք է սփռում Ադրբեջանը, որովհետև հայ ժողովուրդը միակ մի բան է ուզում՝ իրական խաղաղություն, որն առանց հայ պատանդների վերադարձի անհնարին է։ Եթե ձեզ թվում է այս ոստիկաններն այստեղ եկել են ձեր անվտանգությունը պաշտպանելու, ապա ոչ։ Սա փորձ է այս խոսքը թույլ չտալ, որ հասնի ձեզ, բայց ես գիտեմ, որ դուք ստացել եք հազարավոր նամակներ հայորդիներից տարբեր տեղերում ապրող, ստացել եք նամակներ Հայաստանում գործող տարբեր կառույցներից, մարդկանցից, տեսել եք տարբեր հավաքներ ու ցույցեր հենց այսօր, այդ նույն ձեր քայլերթի առջև, այս մասում, մեկ այլ վայրում դուք տեսնելու եք բազմաթիվ հայեր, որոնք հաշտ չեն այն իրականության հետ, որ հայորդիները պատանդ են Բաքվի բանտում։ Եվ գնալով Բաքու, դուք իմացեք, որ մենք սպասում ենք ձեզանից նախագահ Տրամպի խոսքի իրականացում, 19 հայորդիների վերադարձ Հայաստան, 23-ից 4-ը վերադարձել են, բայց մինչև վերջին հայը չգա Հայաստան, ուրեմն բոլորս ենք գերի, ուրեմն չկա խաղաղություն, չկա ազատ մարդ ու ազատ խոսք։ Մենք սպասում ենք և հույս ունենք, որ դուք ականջալուր կլինեք ժողովրդին, այլ ոչ թե այն, ինչ ձեզ ասում են։ Ես համոզված եմ, որ դուք գիտեք իրականությունը։ Մենք միայն ակնկալում ենք, որ դուք կգործեք իրականությանը համարժեք և կիմանաք ու ականջալուր կլինեք, մինչև վերջին հայորդին չվերադառնա Հայաստան, հնարավոր չէ հասնել այն բաղձալի խաղաղությանը, որին ձգտում է հայ ժողովուրդը, որին միջնորդում եք դուք և որին ձգտում է յուրաքանչյուր ժողովուրդ։ Լուրերի ենք սպասելու փոխնախագահ Վենս, մտածելով և վստահ լինելով, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները իրական խաղաղության ջատագովն է։ Free Armenian hostages! Free Armenian hostages! Free Armenian hostages! Free Armenian hostages! Bring back Armenian hostages home! Bring back Armenian hostages home! Bring Armenian hostages home!